Հայաստանում ամուսնալուծվողների 50%-ից ավելին, այսպես ասած, ազատությունը ստանալուց հետո իրականում փոշմանում է։ Վիճակագրական տվյալներն են փաստում, որ միմյանցից ազատվելուց հետո պատկերացրածի նման կյանքը միշտ չէ, որ լցվում է գունավոր երանգներով։ Հասարակական կազմակերպությունների և մի շարք փաստաբանների կարծիքով ամուսնալուծությունների քանակի աճի մեղավորը մեր երկրում ամուսնաընտանեկան օրենսգիրքն է, որի համաձայն զույգերի համար միմյանցից հեռանալը միանգամայն դյուրին է։ Ամուսիններից մեկի դիմումով ամուսնալուծության գործեր քննելիս դատարանը իրավունք ունի միջոցներ ձեռնարկելու ամուսիններին հաշտեցնելու համար։ Սակայն իմ դատական պրակտիկայում ես երբևիցե դեպք չեմ տեսել, որպեսի դատավորը միջոցներ ձեռնարկի ամուսիններին հաշտեցնելու համար։ Հայցը ներկայացնելուց հետո դատավորը կողմերին ուղղակի 1-ից 3 ամիս ժամանակ է տալիս։ Հաշտվելու փոխարեն այդ ժամանակահատվածում ի հայտ են գալիս զույգային հարցերը, ինչի հետևանքով էլ զույգերի լարվածությունը այլ ավելի է մեծանում։ Իսկ փաստաբաններին գործը ամուսնալուծությամբ ավարտելը իրականում ձեռնտու է, միայն դրանից հետո են նրանք ստանում իրենց գումարը և վճարում հարկերը։ Գործի միացավ փաստաբան միանգամից գործը մտնում է դատարան, դիմել էին հասարակական կազմակերպություն ենթադրենք, պահում ենք ամիսներ, համոզում ենք երկուսին էլ և հեռանկար ենք տեսնում, նրանք վերջակետ չեն դնում, հենց մի կողմ արդեն փաստաբան է վարձում, 15-20 օր հետո ամենաշատը գործը հայտնվում է դատարանում և դրանից հետո արդեն վերջ։ Լիաննա Բալյանը և Խաչատուր Մարոզյանը առաջարկում են փոփոխել ամուսնաընտանեկան օրենսգիրքը և պարտադրել, որ ամուսնալուծության հայցի դեպքում որպես երրորդ կողմ գործին ներգրավի հոգեբանը, որից հետո դատավորը ոչ թե ամուսնալուծության դատը կհետաձգի 1-ից 2 ամսով, այլ կկասեցնի գործը ժամանակ տալով հոգեբանին կողմերի հետ աշխատելու և դատարան եզրակացություն ներկայացնելու համար։ Իմ պրակտիկայում ամուսնալուծության 70%-ի դեպքերը կրում են կենցաղային բնույթ։ Եվ այդ ամուսինների հետ, եթե հոգեբանը տանի աշխատանք, շատ հեշտությամբ, ըստիս, ամուսինները կհաշտվեն միմյանց հետ և այդ ընտանիքը կվերականգնվի։ Ընտանեկան օրենսգրքում փոփոխության առաջարկը արդեն ներկայացվել է Հանրապետության նախագահին։ Հեղինակները առաջիկայում պատրաստում են փոփոխության մանրամասները ներկայացնել նաև կառավարությանը, հուսալով, որ դրա ընդունումից հետո հնարավոր կլինի փրկել բազմաթիվ ընտանիքներ։ Աննա Գրիգորյան, Վահե Եղիազարյան, ԺԱՄ լրատվական։